İmamızdan devlet seçimini kaldırdı. İnşallah hamare yapacağız. Aslında tarafta sünnet konsept. Ama biz çıkın ki İslam kararını mazmayın aklına tutsun. Asas, asas, asas olmuşuz. Tabi biz şu hamare yapmayı ve bunu kurandan şeşe ay desak etmiş modinler. Ama biz armanda biz kohreni yapacağız. Շատ տեղինը դիտակում, որ չիրես ինչում Նիկոլ Փաշինյանը այս Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խախանան միջոցը ծառայել փոխելուց հետո և դրանց հետո հայտարարությունը տարածեց այն դեպքում, երբ որ դատական իշխանության և դատական համակարգի արմատական փոփոխության հարցը մենք ոչ թե նույնիսկ Թավշյարի արտադրությունից հետո ընդհանրապես դատական իշխանության վիճակի մասին մշտապես ենք մենք առանձնացնում։ Որը ներկայացնում է քիչ բազմաթիվ դատավարությունները, մոնիտորինգները, թե միջազգային ֆեդերալական կազմակերպությունների ամենից ուշագրավը ես մենք ոչպես համարի ժետերի դա հենց 94 թվականից հետո այդ հայտնի դատավարությունները